Բարձր սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանը, շնորհակալություն Բադալյան։ Այսօր առավոտ թերթում կոմենտներից մեկը ընթերցողների այսպիսին էր, ասում է, ուրեմն մասոններից ամեն ինչ անցել է հիմա մորմոններին եւ Սերժ Սարգսյանը հասկացավ, որ հենց մորմոններն են այն ռումբը, որը դրված է Հայաստանի պետության տակ։ Եվ իհարկե իր շահերից ելնելով որոշեց այդ մորմոնների դեմ պայքարել։ Խոսքը բնականաբար Վարդան Ասկանյանի մասին է։ Խնդրում եմ, դուք էլ դա մեկնաբանեք։ Իհարկե, հումորի մեծ զգացում ունի այդ հարցտավողը։ Իրականում սա իհարկե կապ չունի ոչ մի բան մորմոնների հետ, եւ քանի որ Հայաստանը ինքը կիսավտորիտար հա կառավարման համակարգ ունեցող երկիր է, իհարկե ժողովրդավարական դիզայնով նման երկներում կան օրինաչափություններ, որոնցից մեկը այն է, որ գործող քաղաքական ուժը, ղեկավարությունը փորձում է քաղաքական լծակներ ստանալ մրցակից եւ ազդեցիկ քաղաքական ուժի նկատմամբ, եւ Վարդան Ոսկանյանի դեմ կիրառվող այս գործունեությունը պետք է դիտարկել այս կտրվածքով։ Սա ասեմ իդեպ հայկական երևույթ չէ, եթե հիշում եք ընդամենը մոտ 20 օր առաջ Ռուսաստանի պետական դումայում եվս իշխող եդիներայասի ակուսակցունը ձայնից զրկեց ընդիմադիր պատգամավոր Գենադի Գուտկովին, որը աչկեր ընկնում իշխող ուժին քննադատելու այս իր գործունեությամբ։ Դեմ Գուտկովն էր ասել, Ռուսիա ստրանա ատկատով, նույն ատկատի թեմայով, այո, և պարզվեց, որ դումայում միակ, այսպես ասած, բիզնեսով զբաղվող Գուտկովն էր, չնայած ընդդիմությունը բազմաթիվ փաստեր ներկայացրեց, թե ինչպես է եդիներասիայում բազմաթիվ գործարաններ կան, նույնը նաև Հայաստանում է կատարվում։ Իդեպ պետք է ասեմ, եթե Հայաստանի իշխանությունները որոշեցի մեկ այլ երկրից ինչ-որ բան են կոպի-պաստան ցանկալել, այլ բաներ կոպի-պաստաներ ունեք, Վրաստանում ազատ տնտեսական գործունեություն կարելի է կիրառել։ Կարելի է այդ Վրաստանի օրինակը կոպի-պաստանել, պարտադիր չէ այդ բաները կոպի-պաստանել։ Ասացեք, խնդրեմ, այնուամենայնիվ, այդ երկսայր, այսպես ասած, զենք է, չէ՞, մի կողմից դու, այո, խեղճացնում ես քո քաղաքական հակառակորդին, ակնհայտ է։ Մյուս կողմից դու բարձրացնում ես այդ քաղաքական հակառակորդի ռեյտինգը, հասարակական նշանակությունը, այդպես չէ։ Եվ այդպես է, եւ այդպես չէ, որտեվ այո, եթե դիտարկում ենք այս գործընթացը, նա փորձ է կատարում ոչ թե խեղճացնել, այլ ճնշում գործադրել իր քաղաքական մրցակցի նկատմամբ, նաեւ ինչ որ չափով բարձանում է, ուրեմն այդ գործիչին, որ փորձում են ճնշել, նրա վարկանիշն է բարձանում, սակայն ու՞մ ո՞տե բարձանում վարկանիշը, այստեղ պետք է նայես հասարակության կառուցվածքով տեսնասարքով, հասարակության ամբողջովին հետաքրքրում է այս գործընթացը, թե ընդհանրեն այդ վարկանիշը հասարակության մի փոքր մասին, ասենք տվյալ դեպքում, ասենք միգուցե ԲՀԿ-ի ընտրազանգվածի եւ քաղաքանապես մի քիչ ակտիվ, բայց դեռ չկողմնորոշված ընտրազանգվածի վրա ազդում։ Այդ հարցը պետք է ուշադրություն դարձնել։ Այսինքն դուք չեք կարծում, որ գուցե եւ միտումնավոր ձևով, այսինքն Վարդան Ոսկանյանին, այսպես ասած, ուրճացնում են, որպեսզի նա լինի Սերժ Սարգսյանի մրցակից, այդպիսի տեսություններ ես համաձայն չեմ, բայց ուզում եմ ասել, այդպիսի տեսություններ կան, որ նա լինի Սերժ Սարգսյանի մրցակիցը, հա, եւ հետո Սերժ Սարգսյանը հաղթի հեշտությամբ, այսպես ասած, գեներալ Լեբեդի եւ մնացած, ասենք, չգիտեմ, Գեղամյանի կամ Արթուր Բաղդասյանի սիստեմով։ Հնարավոր է դա։ Ոչ, հնարավոր չէ, որովհետև ինչպես ցույց է տվել մեր նախորդ անցած ուրեմն ընտրությունները, հայ հասարակությունը երբեք նախագահ չի ընտրել, իսկ ձեր հարցի մեջ դրված էր այդ իմաստը, որ հայ հասարակությունը պետք է ընտրի Վարդան Ոսկանյանին կամ Սերժ Սարգսյան։ Հիշենք, որ 96, 98, 2003 եւ 2008 թվականներին հասարակության ձայնով չի որոշվել, թե ով է լինելու նախագահ, անկախ նրանից այնտեղ եղել են բարձր վարկանիշ ունեցող ընդդիմադիր գործիչներ, թե ցածր վարկանիշ ունեցող ընդդիմադիր գործիչներ, այս գործոնը չի աշխատելու։ Դրա համար այստեղ ասած արհեստականորեն բարձրացնել մեկի վարկանիշը կամ միջեստան մեկի վարկանիշը, դա դեռ չի կատարելու։ Այս ընտրությունները հիմնականում այլ սկզբունքով են անցնելու, օրենտացիոն սկզբունքով են անցնելու եւ շատ մեծ նշանակություն ունենալու, երկասենի նաեւ վճռորոշ նշանակություն ունենալու Հայաստանից դուրս գտնվող աշխարհակաղակական ուժերի դիրքորոշումը, իսկ նրանց մոտ նրանց համար բացարձակ մեկ է Վարդան Ոսկանյանը բարձր վարկանիշ կունենա, թե ցածր վարկանիշ կունենա։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այս անգամ նույնպես 2013 թվականին Հայաստանի ժողովուրդը չի ընտրելու նախագահ։ Այո, այս անգամ նույնպես, որովհետև նույնը եղել է, եթե համաձայնենք 1996 թվականին, որը համարվեց հասարակության մի մասի մոտից կերծված, նույնը եղավ 98 թվականին, 2003 թվականին, 2008 թվականին, որտեղ այդ ժամանակ էլ միշտ եղել է, այսպես ասած, մի ընդդիմադիր տեխնացով, որը բավական մեծ վարկանիշ ունեցել, հանցին Վազգեն Մանուկյանի, Կարեն Դեմիրճյանի, Ստեփան Դեմիրճյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, եւ եթե այն հասարակությունը, որ համատում է 1996 թվականի հայ հասարակությունը, որ Ղարաբաղյան պատերազմը դեռ նոր էր ավարտվել, բավականին թվականակ
ժամանակով շատ էր հզոր հասարակությունը եւ այսօրվա հասարակությունը, որը համատա 96 թվականը շատ ավելի թույլ է, երբ որ նայում եք այդ անցած ճանապարհը, տեսնում եք, որ եթե հասարակությունը այն ժամանակ, երբ որ բավականին ուժեղ էր, չկարողացավ նախագահ ընտրել, ինչի՞ կարծում, որ այսօրվա հասարակությունը, որը շատ ավելի թույլ է, արտագաղթ եւ այլ խնդիրներ կա, ինքը պետք է կարողանա նախագահ ընտրել։ Ի դեպ, դա ոչ միայն նախագահական ընտրություններն է վերաբերում, այլև պարլամենտական ընտրություններին, հիշենք, որ գոնե դե յուրը հանրապետականը եւ փաստացի գոյություն ունեցող ՕԵԿ-ը պարլամենտում ստացան 75 տեղ, իսկ միացյալ, այսպես ասած, ընդդիմությունը ԲՀԿ, ՀԱԿ-ը եւ ՀՅԴ-ն ընդհանուր թվով շատ ավելի քիչ ձայն ստացան իշխող քաղաքական ուժերից։ Իհարկե տաբեր համամասնությամբ, բայց ընդհանուր վերցած նրանք ավելի քիչ են։ Այսինքն, ինչպես նախագահական ընտրությունները, այնպես էլ այս տարվա մայիսի 6-ի ընտրությունները, որ ինչպես գիտեք, դարձավ ֆինանսական լայնամասշտաբ միջոցառում, ցույց տվեց, որ հասարակությունը չի կարողանում ուղարկի տեր կանգնել իր ձայների, նա թուլացած է։ Այստեղ խնդիրը ընդդիմության միասնական կամ ոչ միասնական տեխնացիայի մեջ չէ, որը դեպ միֆ գաղափար է, այդպեսի բան շատ լավագույն դեպքում այն երկներում տեղ ունենում, որտեղ, ասենք, ընտրությունները իրական դեր են կատարում, ասենք, արմենիան երկրներ այն էլ միայն ընտրությունը երկրորդ փուլում, այն էլ ոչ շատ հաճախ։ Հիմնական խնդիրը ձայների պահպանության հարցն է, իսկ ձայների պահպանությունը հասարակության մոտ չի ստացվում։ Դուք չթվարկեցիք ժառանգությունը պատահաբար, թե ժառանգությունը այդպես էլ մնաց ինքը որպես խմբակցություն, այո, նա 2007-2012 թվականներին ընդ բավականին արդյունավետ աշխատող խմբակցություն ունեն, բայց ժառանգությունը այդպես էլ կուսակցություն չդարձավ, իսկ հիմա առավելևս ոթե միացավ ազատ դեմոկրատները, որոնք դե յուրը գրանցված են որպես կուսակցություն, սակայն փաստացի նրանք կուսակցություն չեն հանդիսանում, ոթե կուսակցությունը ի վերջո ասելով մենք պետք է հասկանանք, որ նրանք ոչ միայն արտահայտության նախարարությունը գրանցված, այլ ցանցային կառուցվածք ունեն Հայաստանում եւ որոշակի, այսպես ասած, նպրոյեկտներ իրականացնում, իսկ այստեղ այս խմբակցության մեջ անգամ ժառանգությունը փոքրամասնություն է կազմում, երկու ժառանգական падգամավոր կա, երկու ազգային դեմոկրատ եւ մեկն էլ ինչ որ, այսպես ասենք, հասարակական սեկտորը ընդունված է ասել, հա, այսպես ասած, եւ փաստորեն ավելի փոքրամասնություն, դա մա ժառանգությունը, այո, այսպես ասած, դերևս խմբակցությունը քաղաքական գործ ունի, բայց կուսակցություն չի, կուսակցությունները Հայաստանում ընդամենը 3-4-ն են, ՀԿ, ԲՀԿ, ՀԱԿ, որպես մեկ կուսակցություն, ոչ թե որպես կուսակցությունների դաշինք, որտեղ այնտեղ եթե վերցնենք, միայն ՀՀՇ-ն է կուսակցություն, մյուսները ուղղակի գրանցված են արտահայտության նախարարությունում եւ դաշնակցությունը, այս 4 կուսակցությունը կա Հայաստանում, իսկ նախագահական ընտրությունների ժամանակ նույնպես ՀՆԿ ՀՅԴ-ին, այս 3-ից մի թեկնած 3-ից 1-ի մեջից է նշանակվելու նախագահ։ Այսինքն 3 նախագահների մեջ է առաջին, երկրորդ եւ երրորդ։ Ոչ թե 3 նախագահների մեջ, այլ 3 նախագահներ սպասարկող թիմի մեջից է դուրս գալու Պարտադիր չի, Լևոն Տեր-Պետրոսյան, նո մեկի դեպքում պարզ է, հասկանալի է, Սերս Սարգսյան, մյուսի դեպքում, ԲՀԿ-ի դեպքում անհասկանալի է, Վարդան Օսկարյան, Գագիկ Ծառուկյան, թե Գագիկ Ծառուկյան, իսկ ՀԱԿ-ը դեռևս Ձանչյանը, որտեղ ինչպես գիտենք, միշտ նշում են, որ իրենց միակ տեխնացուն Լևոն Տեր-Պետրոսյանն է, բայց առայսօր դեռևս հայտնի չէ, նա կառաջադրվի թե չի առաջադրվի, որ կառաջադրվի, կասենք, ուրեմն նա է տեխնացուն։ Դուք կասկածում եք, որ Տեր-Պետրոսյանը չեք կարող կանխատեսել։ Չեմ կարող կանխատեսել, որտեղ ես կարողam ասեմ, այո, նա պարտադիր առաջադրվել է, բայց ո՞ր չառաջադրվի։ Ստացվում է, որ կա, ասենք, Արամ եւ Արմեն։ Նրանք պետք է գնան, ասենք, թե Մոսկվա եւ Կրեմլին համոզեն, որ այ մենք ենք ձեր դատը պաշտպանելու, խնդրում եմ մեզ նշանակեք նախագահ, դրանից ամեն ինչ կախված։ Ոչ միայն Կրեմլ, եւ այստեղ ամենահետաքրքիր հարցը տվեցիք, որովհետեւ այո, խորհրդային շրջանում Կրեմլ էին գնում, միջև հիմա էլ են այսպես ասած Կրեմլ գնում, բայց արևմուտքի դերակատարությունը Հայաստանում սկսում է կամաց-կամաց ուժեղանալ, դրա համար այստեղ ոչ միայն Կրեմլ պետք է գնալ, այլև նաև պետք է գնալ Վաշինգտոն եւ Սպիտակ տուն, եւ պետք է միակ հարց այն է, որ պետք է որոշես չսխալվելու համար որի մարիա քաղաքը գնաս, որովհետև դու չգիտես ով է նշանակելու եւ ում խոսքն է վերջնական անցնելու, օրինակ Վրաստանում անցավ արևմուտքի խոսքը, Ուկրաինայում սկսում անցավ արևմուտքի խոսքը, հիշում եք նարնջագույն հեղափոխություն, իսկ Յանուկովիչի դեպքում արդեն Ռուսաստանի խոսքը, Կիրգիզիա մի անգամ անցավ Բաքվի դեպքում արևմուտքի խոսքը, մյուս անգամ անցավ Ռուսաստանի խոսքը, Մոլդովայում անցավ արևմուտքի ու Ռումինիայի նույնպես արևմուտքի իր խոսքը, այսինքն այստեղ ամենակարևորը մարիա քաղաքի հարցը չսխալվելն է, որտեղ սխալվել արդեն դու վերջնականապես կվերանաս։ Եվ այստեղ դրա համար կուսակցությունները արդեն պետք է հստակ օրենտացիոն իրենց հարցը դնեն։ Ի վերջո իրենք ինչպես են պատկերացնում Հայաստանի ապագան։ Եվրազեսի
ասենք որ տարածքում անկախ դրանից եվրազեսային ինչ են ներկայացնում կամ ակսային ինչ են ներկայացնում դա չքնակենք դա ուրիշ հարց է թե ասենք արմատյան ասենք աշխարհի մասը պատկերացնում եվրոմիություն ՆԱՏՕ հասկանում եք չի լինի այսպես ասած այդ կոմպլիմենտարիզմը չի լինում հա երբ որ տեսնում եք մի կուսակցություն փորձում է ԵԺԿ դիմել չեն ընդունում սակայն գնում է Սելիգերի հավաքին իմաստակցում այդ լղոզվածությունը հիմա չի անցնելու Եվ առավելևս երբ որ դու գնում ես, բնականաբար դու ոչ միայն պետք է համոզես, այլև դու գործողություններով պետք է ցույց տաս, թե դու իրական սա կողմնակիցն ես, թե ասենք արմունքի կողմնակիցն ես, այնպես հա, ու տաբեր արդեն գործողություններ, որը տվյալ մայրաքաղաքին ձեռք կտա, ասենք դու համաձայն ես, որ Հայաստանում հա ռուսական բազաները մնան, թե կողմես որ ռուսական բազաները դուրս գան, ասենք Գյումրիում լինի ասենք ամերիկյան բազա։ Խոսքը օնակ եմ ասում։ Ով է դիսի բանկ ասի, որ Գյումրիում հետո իրեն ասեն կնշանակեն նախագահ։ Այդ սենտիմենտալ հարցերը ով կասի ժողովրդի ինչպես կմտածի, դա ժողովուրդը մի կողմ դնենք։ Այսինքն ինչ որ մեկը ռիսկ կանի ստավկան դնել, այսպես ասած Վաշինգտոնի վրա եւ ասել որ ուզում եմ ամերիկյան բազա։ Ну, հիմա կարող է ամերիկյան բազայի հարցը հենց վաղվա հարցը չէ, բայց ասենք արևմուտքի եւ արևմտյան, այսպես ասած աշխարհին ինտեգրվելու հարցում կարող ես դու այսպես ասած ռիսկ անել, որտեղ պետք է հասկանալ, եթե դու ռիսկ չարեցիր, արևմուտքի հետ այդ խոսքին ասել, այնա ինչն է, պետք է քեզ նշանակի։ Իսկ այստեղ ռեալ պոլիտիկ է, այստեղ սառը հաշվարկ է, եթե դու համօրինակ Սաակաշվիլին ասեց, նշանակվեց, եւ որ այսօր Վրաստանում չկա ռուսական, այսինքն ռազմական բազա, նա գնում է դեպի ուրեմն ՆԱՏՕ, նա գնում է դեպի տարածքը։ Նո, Սաակաշվիլին չի զրկվել այդ տարածքի, որովհետեւ տարածքից զրկվել էր 1991 թվական հարավան Օսեթիայի դեպքում, փաստացի նա զրկվեց այդ ժամանակ։ Աբխազիայում նա տարածքից զրկվեց 1993 թվականին։ Այսինքն փաստացի զրկումը կարողակի Սաակաշվիլի ժամանակ դա վերջակետ դրվեց, իդեպ շատ կասկածելի, որովհետեւ ընդհանրապես իր այդ երկու տարածքները աշխարհում 5 երկիր են ճանաչել, հա, եթե համատենք Ռուսաստանը, Վենեսուելան, Բոլիվիան, Նիկարագուան եւ մի հատ կղզի, Նահորո կղզի Խաղաղ օվկիանոսում։ Չեմ կարծում, թե դա ասենց լուրջ, այսպես ասած, վնաս է Վրաստան, առավելովս եթե Վրաստանը համապատասխան, հա, գրագետ քաղաքացիություն իրականացնեն, այդ տարածքները վերջո հետ կբերի, բայց դա ասենք ուրիշ քննարկման առարկա է։ Այս Վրաստանի մասին մի հարցեր ունեմ, բայց այստեղ ես կարող եմ ճարպիկություն անեմ, ասեմ, դե հիմնականում իհարկե ես գնում եմ Մոսկվա, Կրեմլ, 70%-ով, բայց մի 30%-ով գնում եմ Վաշինգտոն կամ Բրյուսել։ Այսինքն ու՞մ եք խափում, դեպարտամենտին եք խափում, աշխարհի խափող դիվանագետները այնտեղ են նստած, ու՞մ եք խափում։ Հնարավոր չէ այսինքն։ Հնարավոր չէ։ Իհարկե սա չի նշանակում, որ եթե դու գնացիք արևմտյան, ասենք ինտեգրացիա, պետք է ասենք ճշտամի համարեք Ռուսաստանին, ոչ մի ասենք կապեր չունենաք, օրինակ Լեհաստանը վերցնենք ՆԱՏՕ-ի անդամ է, Եվրոմիության անդամ է, բայց նա ունի առևտրատնտեսական հարաբերություններ ինչպես Ռուսաստանի, այնպես էլ ասենք Ղազախստանի, Ուկրաինայի, Բելարուսի հետ, այստեղ ճշտամանքի խնդիր չէ, այստեղ օրենտացիայի խնդիր է արդեն։ Որը սա խնդիր չկա։ Առավելովս, երբ որ նայում ենք Հայաստան երկու հարևանից մեկը ամբողջովին, ասենք Վրաստան ամբողջովին, արևմտյան աշխարհակաղակական մասակազմում, իսկ Ադրբեջանը մեկ տեսնում չէ, որ կամաց-կամաց շարժվում է, իհարկե դեր ասած 70-30%-ով, բայց շարժվում է դեպի արևմուտք։ Իսկ արևմուտքը ինչպես է կողմնորոշված։ Նա կարող է պարզապես ձգել ժամանակ, ասել հետագայում իհարկե դուք մերը կլինեք, բայց առայժմ մի քիչ ռուսների հետ յոլա տարեք։ Մի քիչ դժվար է, թե առաջ կարող ասել, հիմա չէ, որովհետև Ռուսաստանը մեկել է իշխանության գլուխ Պուտինը, որը շատ արագ ձևով առաջակաշում եվրասիական այդ տնտեսական միության, մաքսային միության այդ խնդիրները, եւ եթե նրան հաջողվի Հայաստանին բերել, ասենք, մտնել այդ եվրասիական միության մեջ, մաքսային միության մեջ եւ այլն եւ այլ ուրեմն այդ ինտեգրացիոն գործընթացների մեջ, ապա մի քիչ դժվար կլինի 5 տարի հետո դրանից նորից հրաժարվելը։ Դա համար միգուցե արմատքին ավելի ձերտա այն քաղաքականությունը, որ այս ինտեգրացիոն գործընթացից մակարդակը ինչ-որ չափով պահպանվի, բայց չխորանա, եւ միաժամանակ խորանա արևմուտքի հետ, եւ այդ կոմպրոմիսը հնարավոր է ինչ-որ չափով, ասենք պահպանել 50-50, բայց կամաց-կամաց դեպի մյուս 50 ձգվելու այդ գործընթացով, բայց բաց թողել նա թույլ չի տալու ուղարկի ոչ Ռուսաստանը, ոչ արևմուտքը։ Ձեր աչքի առաջ ընդհանեն հարավային ոսեմ, հա, փոքրիկ մի երկրում ընտրվեց նախագահ Ալաջիևնա, որը ձեռք չի տալու Ռուսաստանի իշխանությունը, տեսակ չէ ինչ եղավ այդ Ալաջիևեդ, ուղղակի զինված ճանապարհով նրան հեռացեցին իշխանությունից։ Ձեր աչքի առաջ ընդհանրապես, հա, Կադաֆի, ասենք, իշխանապողությունը, տեսակ ինչպես եղավ, արմուտքը թույլ չտավեց, որպեսզի Կադաֆին երկար մնաց, լավ էլ ջարդեց իր ֆինանսական, քաղաքական, կազմակերպչական, ռազմական եւ մեդիա ռեսուրսով ամբողջովին տեր կանգնեց, այսպես ասած, Լիբիայի անդիմադիրների ձայնին։
Եվ իրականաց նպաստեց արաբական գարնանային գործընթացին, որի արդյունքում այդտեղ եկան ղեկավարներ, որոնք արեմուտք հետ բավականին լավ հարաբերություններ ունեն, եւ այդտեղից ռուսական, ուրեմն, այսպես ասած, ազդեցությունը դուրս է մղվում, միակ տեղը, որ այսօր չի հաջողվում, դա դեռևս Սիրիան է։ Եթե այդպես 4 հաշվարկներ են գնում, որի հետ ես կարծում եմ դուք իրավացեք, ինչ արդյոք իշխանության թեկնածուն, իշխանության գլուխ կանգնած մարդը առավելություն չունի ցանկացած ընդդիմադիրի նկատմամբ, որովհետև նրա հետ արդեն ինչ որ կապեր կան եւ այստեղ եւ այնտեղ եւ նա հենց կարող է իրականացնել այն ինչ որ ուզում են ուրիշները։ Ինչ որ հարցով դուք ճիշտ եք, որովհետև նա ցանկացած երկրում իշխանության գլուխ գտնվող ուժը ամեն դեպքում մի քայլ ինքը առավելություն ունի, որտեղ ինքը կարող է անել այն, ինչ որ ուրիշը պետք է նոր իշխանության գա եւ անի, բայց այստեղ մի հարց կա, որ ասենք վերջնականապես նա կանի այն, ինչ որ ուզում են, թե ինչ որ չափով կարող է ասենք ձգձգել եւ այլ ինչ որ գործողություններ անել, բայց հիմնական տեսակետից այո, իհարկե համաձայն տեսակետ, որ իշխանության գլուխ գտնվող ուժը մի քիչ բայց առավելություն ունի։ Իհարկե դա չի նշանակում, որ մյուս տեխնատուները մի կողմ են դրվելու։ Այդ իմաստով նու Ծառուկյանի, Օսկանյանի կամ մնացածների շանսերը պահպանվում են, բայց արդյոք Տեր-Պետրոսյանի եւ Հակի շանսերը նույն մակարդակի վրա են մնացել։ Կախված է դրանից, թե արմուտքը ինչպես կվերաբերվի Հակին եւ նրա ղեկավարին։ Եթե գտնի հարմար, որ Հակի ղեկավարը այն տեխնատուն է, որը բավարարում է Շահերին եւ հաշվարկի, որ եթե նա կարողանի դնել, ասենք, Հակի տեխնատուն, նշանակել Հակի տեխնատուի նախագահ ու կարողանա դա, այսպես ասած, մարսել, ապա դա կանի։ Եթե գտնի, որ ոչ, ուրեմն նա դուք հավանական եք համարում։ Ես չեմ կարող ասել, որովհետեւ բնականաբար արևմտյան քաղաքական այդ շրջանակները չեմ շփվում, դժվար եմ ասել, դժվար իհարկե ասել, բայց արևմուտքը հիշեք, միշտ շարժվում է ոչ զգացմունքայնությամբ։ Նա շարժվում է սառը հաշվարկով։ Պետք է Տեր-Պետրոսյանը, Ռուսաստանը, չէ, Ռուսաստանը զգացմունքային չէ, ուղղակի տարբերությունը արևմուտքին նա մի քիչ կացնային ձևով է շարժվում, էլ իհարկե ցույց տվեց, ասենք Բաքեվի տապալումը, ասենք Կիրգիզիայում։ Եթե ասենք արևմուտքը աշխատում է տեխնոլոգիաներով, մեդիա ռեսուրսները, ասե, ուրեմն օգտագործում, իդեպ Սիվիլիտասի հարցում նկատենք, որ հա մի 2 օր առաջ, երբ որ գնացել են Սիվիլիտաս, իգիտություն ԲՀԿ-ի, ասենք, որ այնտեղ գնացել են ԱՄՆ արևմտյան, նո Եվրոպա, Եվրոմիության անդամ Եկնե դեսպաները, Բրազիլիա դեսպանը, բայց Ռուսաստան դեսպանը չկար։ Սա է գիտություն ԲՀԿ-ի։ Այսինքն ԲՀԿ-ն խաղալու է Ռուսաստանի վրա։ ԲՀԿ-ն չգիտեմ ինչի վրա է խաղալու, բայց ԲՀԿ-ն պետք է վերջնականապես իր օրենտացիոն ուղղվածությունը որոշի, որտեղ նա չի կարող լինել Եվրազեսի կողմնակից, էլի Գերի կողմնակից, բայց դիմում գրի եւ ԵԺԿ-ը ցանկանա մտնել։ Թույլ չեն տա, ուղղակի ինչ է, ինչպես տեսա, տեղի ունեցավ։ Այ ինձ մի քիչ դուր է գալիս այնուամենայնիվ այն փաստը, որ Վրաստանում արևմուտքն է նշանակել նախագահ, որովհետև այնտեղ, նու հասարակության փոքրինչ ավելի հասուն է, համաձայն եք։ Այո, ինչու՞, տեսեք, 2000 թվականին ԱՄՆ պետ դեպարտամենտի ուրեմն տարեկան այդ հաշվետվության մեջ Վրաստանը, եթե հիշում եք, նշված որպես չկայացած պետություն։ Եվ դրանից հետո, ասենք, շատ ավելի վատ վիճակում էր Վրաստանը, քան այսօրվա անգամ Հայաստանի հայ հասարակությունը, եւ երբ որ պետ եղավ նշանակելու, իսկ դա արդեն արտաքինից երևում է, եթե հիշում եք, ինչպես Սաակաշվիլի մտավ պարլամենտ։ Այնտեղ պարլամենտի առջև կանաց են մի քանի տասնյակ, ասենք Սաակաշվիլի կողմնակիցներ, այսպես 100,000 հոգի չէին, մի ասենք, հա, մոտ 100-200 հոգի մադայական չէ, բայց պարլամենտի դիմացը փակված էր ոստիկանների կողմից։ Եվ հետո հանկարծ ոստիկանները, ինչպես եւ բոլոր երկրներում, հա, գիտեք, ոստիկանները սադիրով են, հրաման կատարող է, հրաման չտած ոչինչ չի անի։ Մեկ էլ հանկարծ ոստիկանները առանց ինչ որ մի այսպես ազդակի, առանց ճնշումների, մի անգամ շրջվեցին ու հեռացան, եւ դրանից հետո Սաակաշվիլին, հիշում եք, մտավ պարլամենտ վարդաձեռքին եւ այլ։ Եվ Սաակաշվիլին եկավ, ուղարկի փոխեց ամեն ինչ։ Ինչ դա, ինչ բերեց այ բիոմասը դարձած Վրաստանի հասարակությանը, որին այլևս ոչինչ չէր հետաքրքրում, ինչպես ասենք Հայաստանը, նա կարողացավ դարձնել քաղաքացիական հասարակություն եւ դարձեց տեր իր հասարակությանը։ Օրինակ, օրինակի համար ես վերջերս այդ բանտերի հետ կապված, ահա, բանտերի հետ կապված պատմությունը ինչ ցույց տվեց։ Երկրում տեղնացալ օրինակ խախտում, իդեպ օրենքի խախտում է ոչ միայն Վրաստանում, այլ օրենքը կարող է խախտվել Ամերիկայում, Ֆրանսիայում, Գերմանիայում։ Խնդիրը դա չի, որ օրենք է խախտվում, խնդիրն այն է, որ երբ որ Վրաստանի հասարակությունը տեսա, որ իր երկրի բնակավարումը, մի բնակավարում օրենք է խախտվել, նա դրա դեմ բողոքեց եւ դուրս եկավ ոչ միայն Թիֆլիսում տասնյակ հազարավոր մարդիկ կան, եւ ավելի փոքր քաղաքներում դուրս եկավ, այսինքն վախին մտնոլորտ այնտեղ, որպես այդպեսին չկա, եւ դա Սաակաշվիլի ձեռքբերումն էր, որ կարողացա, իդեպ նաեւ շատ ակտիվ մասնակցում են այդ ելույթներին,
ուսանողությունը։ Իսկ դուք փորձեք Հայաստան ուսանողությանը ինչ որ հակակառավարական, հակաիշխանական ելույթների մղել, քանի օքի դուրս եկան, եթե հիշում եք ուսանողները մի անգամ բողոքի դուրս եկան, այնալ բանակ երկաված, հա, երբ որ ուզում են հիշում եք բանակ տանելու այդ խնդիրը կար, մի անգամ դուրս եկան 2006 թե 7 թվականին, բայց մնացած դեպքերում Հայաստանողները իշխանությունների, ասենք, դեմ դուրս չեն գալի, ավելի փորձեք, հա, գնալ ասենք Ագարակ կամ Կապան եւ այնտեղ հակաիշխանական հարավական եք, եթե քի տեսեք քանի մարդ դուրս գա իշխանությունների դեմ կամ ասենք տեղի մարսպետի դեմ, փորձեք գնալ Էջմիածնում նույն հարավականը, տեսեք քանի Էջմիածնեցի կամ Գորեցի դուրս գա իշխանությունների դեմ, այսինքն Սահակաշվիլի հիմնական նվաճումը այն էր, որ ինքը հասարակության մեջից վախը հանեց եւ հասարակությանը տեղ դարձնեց։ Ի դեպ, նման երևույթ մի քիչ ավելի փոքր տեղ ունեցավ Հայաստանում, հիշում եք Խալաֆյանի սպանությունը Չարենցավանի ոստիկանությունում, ով բողոքեց ընդամենը իր բարեկամները, մի երկու իրավապաշտպան Վարդգես Գասպարը մեկել, վերջ, մնացածի համար դա ընդհանրապես այդ խնդրը գոյություն չուներ։ Այսօր երբ որ զինվորներ են մահանում բանակում, ովքեր են բողոքում, միայն նրանք, ում որդիները ասենք սպանվել են բանակում, այսօր ինչու մի բան լինում է տեղայնացված, Սևանի խնդրեմ, Թեղուտի խնդրեմ, Թրջկանի խնդրեմ, միայն մի խումբ ասենք մարդիկ են պայքարում, մյուսները չեն դիտարկում սա որպես իրենց հայրենիք, չեն դիտարկում, որ սա իրենց ընդհանուրի պրոբլեմն է, եւ ամեն մեկը քաշում է դեպի տեղայնացման, ուրեմն այս գաղափարին։ Ի դեպ, դա ինչին կարող է բերել, դա կարող է բերել նրան, որ եթե ասենք վաղը, ասենք ինչ որ Ղարաբաղում պրոբլեմ լինի, հիշեք, կբարձրանա մի հարց, սա մեր պրոբլեմ չէ, սա Ղարաբաղցիների պրոբլեմն է, թող Ղարաբաղցիները գնան իրենց համար պայքար են, թեղուցիներ իրենց համար պայքար են, մյուսները, չգիտեմ, հա, Պոչամբարի համար մարդիկ իրենց համար պայքար են, Խալաֆյանի կողմնակիցները իրենց համար պայքար են, այսինքն հասարակություն որպես միասնականություն չկա, ի տարբերություն Վրաստանի։ Վերջին հարցը, ի դեպ ասեմ ստեղը մի բան, որ չնայած իհարկե ժամանակին ամերիկյան կարուսներ աշխատել են Վրաստան, ասենք գետասարները, այստեղ են աշխատում, բայց այդ արդյունավետությամբ չեն աշխատում, ասենք այստեղ Ռուսիայը եւ այլ Հայաստանում քաղաքացիական հասարակություն ձևավորելու, որտեղ Հայաստանում քաղաքացիական հասարակություն, այո, ոչ միայն հումք չկա, նաեւ արդյունավետություն չկա եւ պայման չկա, որտեվ այս իշխանությունը քաղաքացիական հասարակություն չի ստեղծում։ Հասկանում եք, երբ որ չկա մանր ու միջին խավ, իսկ քաղաքացիական հասարակության թիվ 1 պայմանը մանր ու միջին խավի արկայությունն է, ինչպես Վրաստան, գիտեք, չէ՞, քանի հազար հայեր գնացին եւ Վրաստանում մանր ու միջին բիզնես դրեցին, գումարած այն մանր ու միջին բիզնեսը, որ կա Վրաստանում։ Շնորհակալություն, պարոն Բադալյան, հետաքրքիր զրույցի համար, մեր ժամանակը ցավոք սրտի սպառվեց։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանը։ Մենք կանդիպենք վաղը, ցտեսություն։